Բարի երեկո, եթերում Ասպարեզն է եւ ես Նանե Ավակյանը։ Ազգային գրականության նկատմամբ երիտասարդների շրջանում հետաքրքրություն առաջացնելու լավագույն միջոցներից մեկն է մրցույթների տարաբնույթ փառատոնների անցկացումը եւ այս առումով մայիսի 10-ին նախատեսված Լոս Անջելեսում անցկացվելիք ասմունքի փառատոնը մրցույթը նաեւ բացառիկ է իր բնույթով։ Այս մրցույթի հաղթողները այնուհետև մասնակցելու են Շուշիում օգոստոսին արդեն տեղի ունեցող, արդեն երրորդ տարին տեղի ունեցող համահայկական ասմունքի փառատոնին։ Այս մասին ավելի մանրամասն այսօր կներկայացնեմ իմ հյուրերը։ Մնացեք մասը գովազդային դատարից հետո, ես կներկայացնեմ իմ հյուրերին։ Ծրագրին աջակցելու համար շնորհակալություն Դավի Վարսահարդարման և Գեղեցկության սրահին, որ գտնվում է 16-13 West Glenox Boulevard հասցեում։ Դիմահարդարման համար շնորհակալություն Ալենին։ Սիրելի հեռուստատեսողներ, մայիսի 10-ին Լոս Անջելեսում նախատեսված է բնույթով բացառիկ ասմունքի մրցույթ, եւ այսօր իմ հյուրերը կներկայացնեն մանրամասներ այս մրցույթի մասին։ Սիրով ներկայացնում եմ հյուրերիս Բարի երեկո, ամերիկահայ գործարար, Ավանսուշի պլազա ընկերության բաժնետերի նախագահ Ալեկ Բաղդասարյան եւ Միացյալ Նահանգների Արևմտյան թեմի ազգային վարչության անդամ դոկտոր Տիգրան Պապիկյան։ Շնորհակալություն այսօր մեզ հյուրընկալվելու համար։ Եվ կցանկանայի, որ դուք ավելի մանրամասներ ներկայացնեիք մայիսի 10-ի ձեռնարկի մասին, որը կարծեմ նաև պատմություն ունի, եւ խնդրում եմ այս մասին ապելի մանրամասներ։ Բարև ձեզ, Նանի։ Նախ այս արդիվ Միացյալ Նահանգներու Արևմտյան թեմի առաջնորդ սրբազան հոր եւ ազգային վարչության անունով կուզեմ շնորհակալություն հայտնել Հորիզոն հեռադասության գայանին եւ Ասպարեզ օրաթերթին, որոնք առիթը գնձային, որպեսի ներգալանք եւ հոսինք աննախատեպ ծերնարգիմը մասին։ Նաև դեղին է հիշել, որ այս ծերնարգը գհովանավոր է ազգային վարչությունը եւ նաեւ կվայելի Հայաստանի հյուպատոսարանի համագործակցությունը։ Մայիս 10-ի ծերնարգը առաջ եկած է հիմնվելով Շուշիի մեջ տեղի ունեցած փառատոնին, որ ինչպես ասիք արդեն 3 տարի է տեղի ունենա։ Տերևս հարմար բիդելա նախքան իմ խոսիլս այս ծերնարգի եւ այդ պատճառները, թրթաբաճառները, որոնք մեզի ուզեցին նույնանման ծերնարգ մոսնել, արիթը դալ Ալեկին, որ ինքը խոսի Շուշիի փառատոնի մասին, եւ անգի հետ խոսինք Լոս Անջելեսի մեջ կատարվելիք ասմունքի փառատոնին մրցույթի մասին։ Շնորհակալություն։ Ալեկ, 2012 թվականին դուք նախաձեռնեցիք իսկապես բացառիկ ասմունքի համահայկական փառատոն եւ Շուշիում։ Այ ինչու Շուշիում եւ ինչպես մտահղացաք այս ձեռնարկը։ Ուրեմն նախ ես ուզեմ իմ կողմերից շնորհակալություն հայտնեմ Ասպերեզից եւ Հորիզոնից այս առիթ ստեղծելու համար, որ մենք այսօր այստեղ ներկա գտնվենք եւ խոսենք այս ծրագրի մասին։ Անիշ որ կապում է ծրագիրը, ծրագրին եւ որտեղից առաջացավ այս գաղափարը, որ նման մի ծրագիր իրականացնենք։ Ուրեմն ես ինչպես վստահ եմ շատերս, իմանում եք, որ ասմունքը շատ մեծ դեր ա կատարում հայոց մշակույթի մեջ, ամենամեծ ֆակտորներն է։ Եվ իմանալով դա մտածեցինք, որ ինչ են քայլեր կարող ընդունենք, որ հզորացնենք ասմունքի մասնիկը, եւ ընդունեցինք նման մի ծրագիր։ Նաև, ինչպես ասում են, նման ծրագիրներ ունեն տարբեր ֆակտորներ, տարբեր մասնիկներ, որ մասնիկ կազմում այդ որոշումը ընդունելու։ Նաև մենք ունենք Շուշիում մեր հյուրանոցը, եւ մտածում ենք, որ ինչպես կարող ենք օգտվելով հյուրանոցի եւ հյուրանոցի միջոցները մեր փոքր կերպով մեր մասնակցություն բերենք Շուշիի մշակույթը հզորացնելու։ Մենք միշտ խոսում ենք, որ Շուշին եղել է մշակույթի կենտրոն, ունեցել ենք 18-ից ավել թերթեր, ունեցել ենք, տպագրել ենք գրքեր, եւ մենք ասեցինք, որ սա ասմունքը կլինի ամենեն լավ ծրագիրները իրականացնելու համար եւ գործի անցանք, եւ կարող եմ ասեմ, որ ինչպես որ միշտ պատահում է, երբ որ մի լավ ծրագիր ունես, կարողանում ես շատ հեշտությամբ շատ լավ անձեր հավաքես շուրջդ եւ նրա ծրագիրները իրականացնես, եւ մենք էլ բախտ ունեցանք, թե մեր ուրիշ բաժնատերերի հովանավորությունը շատ հեշտությամբ ձեռք բերել, եւ թե Հայաստանում
եւ Արցախի նախագահության նախարարության մեջ ունենակ անձեր, որ մաս կազմեցին եւ թույլ տվեցին, որ այս ծրագիրը դառնա շատ մեծ հաջող ծրագիր։ Մենք անցյալ տարի ունենք 91-ից ավել աշակերտ, որ մաս էին կազմել 4 երկրին։ Որ երկրներից էին այդ աշակերտները։ Ուրեմն մենք ունենք աշակերտներ Հայաստանեն, ունենք աշակերտներ Արցախի տարբեր մարզերին, ունենք աշակերտներ Վրաստանից, Ջավախքից եւ ունենք աշակերտներ Պարսկաստանից։ Շատ լավ։ Ես առաջարկում եմ դիտել մի մեծ ֆիլմից հատված, որը ներկայացնում է այդ մրցույթից մանրամասներ, խնդրեմ տեսանյութը, որից հետո կշարունակենք զրույցը։ Արցախի պատմական մայրաքաղաքը Շուշին ազատագրումից հետո անցած ժամանակահատվածում վերածնվում եւ վերագտնում էինք իրեն։ Աստիճանաբար վերականգնվում ավերակներից վեր են հառնում պատմական արժեք ունեցող շինությունները, որին ակտիվ մասնակցություն է բերում համայն հայությունը։ Ժամանակի հրամայական է դարձել Շուշիի, Արցախի եւ ամբողջ տարածաշրջանի երբեմնի հզոր մշակութային կենտրոնի փառքի վերականգնումը։ Շուշիում յուրաքանչյուր գեղեցիկ ավանդույթ սկիզբ է առնում գաղափարի մարմնացումից, որի հեղինակն այս դեպքում ամերիկահայ գործարար բարերար Ալեկ Բաղդասարյանն է։ Նրա եւ Արցախում բազմապիսի ծրագրերի նախաձեռնող Գուրգեն Մելիքյանի համագործակցությամբ 2012 թվականի հուլիսին Շուշիում անցկացվեց ասմունքի առաջին փառատոնը։ Մեկ տարի անց 2013 թվականի օգոստոսի 6-ից 8-ը Ավան Շուշի պլազա հյուրանոցն իր հյուրընկալ դռները վերստին բացեց պոեզիայի հետ առնչվելու ու նաև այդ ասպարեզում մրցակցելու ցանկություն ունեցող հայ դպրոցականների առջև։ Ասմունքի համահայկական երկրորդ վերտարության փառատոնն իրոք համահայկականի հավակնություններ ունի։ Հայաստանի եւ Արցախի դպրոցականներին այս անգամ մրցակցելու էին եկել նաև նրանց հասակակիցները Իրանից եւ Ջավախքից։ Ջերմու ոգևորիչ էր միջոցառման բացման արարողությունը, որի մասնակիցների թվում էր նաև Արցախի կրթության և գիտության նախարարը։ Ես կարծում եմ, որ մեր այս հավաքը, այս միջոցառումը ունի ազգային մեծ նշանակություն այն առումով, որ սա լոկ պոեզիային նվիրված հերթական միջոցառում չէ։ Մեր նյութական աշխարհում այն տարիներին, երբ աշխարհը ավելի շատ զբաղված է պատերազմներով, անմարդկային հազար ու մի չարիքներով ելեցուն, մենք փորձում ենք պարոն Ալեկ Բաղդասարյանի, հատկապես անունը ես ուզում եմ առաջինը տալ եւ շեշտել, նրա նախաձեռնությամբ սկսած գաղափարը իրականություն դարձնել։ Այն է, խոսել գրականության մասին, խոսել բարձրի մասին, խոսել գեղեցիկի մասին, խոսել ազնվի մասին, խոսել աշխատանքի մասին, խոսել ազգային ամենաբարձր զգացումների, խոհերի, նպատակների եւ երազանքների մասին։ Իսկ այդ ամենը հայ գրականության մեջ կա։ Սիրելի հեռուստատեսողներ, դուք դիտեցիք տեսանյութը, որը պատմում էր Շուշիում արդեն ավանդական դարձած համահայկական ասմունքի փառատոնի մասին, եւ ես շարունակում եմ իմ զրույցը փառատոնի հիմնադիր Ալեկ Բաղդասարյանի հետ։ Ալեկ, ովքեր դուք ասացիք, որ խումբ հավաքվեց ձեր շուրջ այս ձեր գաղափարը իրականություն դարձնելու համար, ովքեր էին այդ խմբի անդամները եւ արդյոք կառավարության կողմից աջակցություն եղավ ձեզ։ Ուրեմն մեր խումբի, մեր organizing committee-ի նախագահը դոկտոր Արծուն Ավաքյանը, ինչպես հիմա մեկ ինքը Երևանի Պետական Համալսարանի դեկաններին մեկն հայոց լեզվի և նաև դասավանդում համալսարանում, խումբի մեջ նաև դոկտոր Գուրգեն Մելիքյանը, դոկտոր Ստեփան Մուրադյանը, իրենք նաև մաս են կազմում որպես ջյուրի մեր և աշակերտներին ասմունքները քննարկելու և մենք ունենք նաև Արցախի համալսարանից անձեր, ունենք Արցախի կրթության նախարարի դոկտոր Սլավիկը, որը նախարարն է կրթության նախարարն Արցախի, ունենք Լալա Մնացականյանը, Անա Հեկիկյանը, Սամվել Բաղիմյանը, որ իրենք փայլուն ասխեր են հայոց մշակույթի, հայոց, եւ իրենք ամեն տարի մեզ այդ մաս են կազմում, որ կարողանանք ճիշտ կերպով ներկայացնենք ասմունքը աշակերտներին
եւ նաեւ ճիշտ կերպով քաջալերենք աշակերտներին, որ իրենք էլ շարունակեն իրենց սերը դեպի ասպոն։ Շատ լավ, շատ նաեւ հետաքրքիր է, որ կարողացրեք այս ձեր նախաձեռնության շրջանակներում համախմբել բոլորի մտավորականներ, արվեստագետներ, գիտնականներ եւ մեր երիտասարդներին հայոց քրեական ժառանգության շուրջ։ Կշարունակենք մեր զույցը գովազդային կարճատև դատայից հետո։ Սիրելի հեռուստատողներ, մնացեք մեզ հետ։ Ծրագրին աջակցելու համար շնորհակալություն Դավի Վարսահարդարման եւ Գեղեցկության սրահին, որ գտնվում է 16-13 West Glenox Boulevard հասցեում։ Դիմահարդարման համար շնորհակալություն Ալենին։ Ստատոնը շարունակում եմ հաղորդումը եւ Ալեկ ցանկանայի մի հարցի եւս այ մրցույթին մասնակից այդ երեխաների տարիքային խումբը ինչ տարիքային խումբ էր ներգրկում եւ այս տարի փաստորեն դուք որոշել եք ընդլայնել աշխարհագրությունը այ մրցույթի եւ ներգրավել տարբեր այլ երկրներից աշակերտներ այս մասին խնդրում եմ Ուրեմն մենք ունենք աշակերտներ 3 տարեկան խումբերում 9-ից մինչեւ 12 13-ից մինչեւ 10 եւ 15-ին վեր աշակերտներ որ իրենք ամեն իրենք կազմում կում են իրենց խումբի մեջ եւ նաեւ ջուրին իրենց evaluate անում կախված իրենց տարիքին եւ իրենց որ ոտանավորները որ ասում կում են այն ինչ որ կամ ծրագիր ավելի երկիներ ավելացնելը դա բնականաբար մի բան էր որ մյուս քայլը պիտի լիներ մեր արդեն որ կարողանայինք ուրիշ ամերիկան էլ լինելով մեր տունը էստեղ մենք մտածեցինք որ նաև քայլ այդ քայլով զբաղվենք անցյալ տարի սկսեցինք որոշ աշխատանքներ բայց անցյալ տարի որոշ պատճառներով չիրականացավ բայց այս տարի շատ ուրախ եմ ասել որ ծրագիրը կարողացանք այս տարի իրականացնել որ նաև կարողանանք աշակերտներ հետ ներսենք ամերիկային այս տարի նաև ուրախ եմ ասել որ ռուսաստանեն մենք ունենալու ենք մեծ այդ աշակերտներ ուրեմն այս տարի մեր երկրների ցանկանում է 6 երկրի ունենալ աշակերտներ 6 երկրեն եւ հույսով ենք որ գալիք տարիներում դեռ կարողանանք ուրիշ երկրներից նաև ունենալ մեծ այդ աշակերտներ ուզեմ նաև շեշտեմ որ մենք ուզում ենք Երևանի Սուրիա հայերի դպրոցին էլ աշակերտներ բերել որ ճիշտ է իրենք հիմա ապրում են Հայաստանում բացի վերջապես իրենք այս քրթության շատ մաս ստացել են Սուրիայում եւ կարծեմ դա էլ իրենց համար էլ լավ առիթ կլինի որ ներկայանան որպես խումբ Ձեզ հաջողություններ եւ կարծում եմ որ այ ովքեր են մասնակցելու արդեն Շուշիի մրցույթին դուք նախապես տեղեկացրիք որ այս մայիսի 10-ի մրցույթի հաղթողները այս մասին խնդրում եմ ավելի մանրամասն Տիգրան ներկայացնեք թե ինչ է մայիսի 10-ին տեղի ունենալու եւ ովքեր են մասնակցելու Սիրելին անե ուրեմն պետք է մեկ տարի դերթամ եւ հիշեմ թե ինչպես սկսանք աս գործը առաջ տանել ուրեմն Ալեկը նամակ հղած էր ասկային վարչության ուր փապակ ներկայացած էր որ Լոս Անջելեսից նալ հայուսանողներ մասնակցին Շուշիի ասմունքի պարադոնին անշուշտ այնպիսի հետաքրական պատճառ մներասի եւ ամեն ու սրդի խոսող ուրեմն մենք ամիջապես ուզեցինք գործի անցնել եւ անցանք սակայն բավական դժվարություններ կար որը ինչպես գիտեք ասկային վարչության ովանին դական շատ նվարժարաններ եւ համատրել աս աշխատանքը քիչը դժվար եղավ բայց վերջապես հաջողեցանք ուրեմն նախ կուզեմ ոս չագերդի մեջսել թե հայությունը ասկովին այսօր մենք ցավալի իրողության արջև գտնվինք մեր լեզուն միջտական նահանջի մեջ է որ գտնվի եւ գարձեք թե հայ լեզվի մաքուր խոսելու եւ բահբանման հանդեպ մեր ունեցած բծախնդրությունը կամած կամած սկսած են կորսնցնել եւ թշպախտաբար ադի ոչ թե միայն դպրոցներեն ներս կամ երդասարտներու շրջանակներեն ներս այլեւ սկսած է մեր դուներու մեջ այսօր շատ լավ գիտենք թե ինչպես դուներու մեջ խոսնչող լեզուն հայերենը չէ որքանով որ պետք է լա Ուրեմն մտածում այներ որ երեխաներուն առիթ դալ որ սկսին սիրել իրենց մշակույթը եւ ասմունքը ինչպես քիչ առաջ ալեքնալս անդրադարձավ ասմունքը մշակույթի հիմնական մասնիկները մեկն է որը քրագանություն կներկայացնի աշխարհակրություն կներկայացնի երբ ասմունքը գնա գարակրի երգիրը գնա գարակրի
հայ մայրիկի կյանքը գնգարակրի մեր ժայրերոտ քարքրոտ երգիրը ադի գագանստի քրագանութեն են և գսկսի անդրադառնալ մշակույթի և երգի դարբեր մասնիկներու մասին։ Ուրեմն անհրաժեշտ նկատեցինք բզդիկներուն հետաքրքրությունը մեջտեղ բերել։ Այսօր եթե տեսնեք դպրոցներու մեջ մենք ուշադրությամբ մարզական խաղեր ունենք, ջադրագի տասավանդություններ գուտանք, բարի տասավանդություններ գուտանք և մենք որոշեցինք, որ այնպիսի աշխատանք մտանիլ, որ ասմունքի տասավանդությունը արմատներ կդնե դպրոցի տասավանդության ծրագրիներեն ներս։ Հիմա գրնալալ, որ ագնգալել, թե ադիգա պիտի էլլա ամեն օր ժամական, քիչմը միամիտ և պաղծալի պամնե, սակայն նվազակույնը արիթը դրվի ադ երիտասարդները, որոնք հետաքրված են, ունենան իրենց մարզողները, ինչպես որ մարզիչներ կան, արիթը դրվի քիտնան մեր կրողներու մասին։ Իսկ երբ մենք կսենք մեր երիտասարդությունը հետաքրքրված չէ, մենք կարծեմ կստորատասենք մեր երիտասարդության հետաքրքրությունը, ադիգա վիրավորական է, որովհետև փաստորեն այս առաջին ասմունքի պարադոն մրցույթը, որ գնենք, արդեն պետք է ասեմ, որ 10-13 վարժարանի ավելի վարժարաններ պիտի մասնակցին և փաստորեն աշակերտները խանդավարեն և կուզեն մասնակցին։ Ուրեմն հիմնական նպատակը անշուշտ Շուշին անգասկած, որ մշակույթի քաղաք եղած է, գետրոն եղած է և մեր երիտասարդությունը մշակույթով երկրին կապել է, իր դրական գոմն ունի, ոչ թե միան երիտասարդը երթա և գտնա Երևան լավ ժամանակ կրնա անցնել, այլ երթա և տեսնա, թե երկիրը ինչ հարստություններ ունի, մշակույթով ինչ կան հարուստ է, ինչ կան խոր է իր պատմությունը։ Այս ամենը ունելու համար ինք մենք ուրեմն դարեգան մեր նպատակն է, որ ասի դարեգան ծերնարգի վերածել։ Ամենալավ սուկահեր իրեն նմանը գուտամ քահամի խաղերը, այսօր մարզական խաղերը, որ հայկական վարժարանները ունին, քահամը հաջողությամբ կփսակվի, հայրուրավոր երիտասարդներ կմասնակցին և ամեն տարի և բոլոր մեր հայ վարժարաններու մեջ և հայ ուսանողներու մեջ շատ առողջ մթնոլորտ է, որ կստեղծվի։ Ուրեմն հիմնական նպատակը ադ էր, ուզեցինք ընելացի և հոս, նույնիսկ հակառակ ադնյութական հսկա դժվարությունները, որ պիտի թիմակրավենք մինչև Շուշի աշակերտներ դանելու, ինչ միջոցներ կան, ասոնք պետք է քննադել սեմ, թե մենք հաստախում հիմա որ ունինք, որ ունեն երկու անցիկ այսօր ներկա չեն մեր հետ, ամենք կսկաշխատինք, որ այդ միջոցներ նա գրավել և նաև միություններ կան, որ մեզի կաչակցին, որպեսի իրականացնենք, դպրոցներ են, շատ քաչալերերի ձևով հորձակցություն կտեսնենք և ադ է, հիմա սկսած ենք այս աշխատանքը և ինչպես ասի, պետք է ալ վերջ տնենք մեր լեզվի նահանջկին, երբ մեկը սխարանքներ են խոսի, ամեն մարդ վրան կծծաղի, բայց երբ մենք խղճալի հայեր են խոսինք, կարծես թե ադիգա ընդունելի է, ված թշպախտությունը ոչ թե միայն արդասահմանի համար է, այսօր մեր հայրենիքի մեջ ցավոք սրտի, եթե մտի գնեք լուրերը կամ գարտակ տերթը, կրնամ ասել, որ 10% օտար բարեր ենք, որ կօգտագործենք և ասիկա շատ թեթև կառնենք մենք, այլ ժամանակն է, 100 տարին գուքագոր չարտեն և դեմը գեցնենք և սկսինք մեր արժեքներուն արժեք տանք և երիտասարդները ադոր սիրել տանք, ստող գիտնան, թե ինչ ունենք մենք մշակույթ։ Իսկապես սա ասմունքը արվեստի կարելի ասել այն ժանրն է, որը և լեզվի վարժանք է և միևնույն ժամանակ երիտասարդներին ուսուցանում է, տեղեկացնում է մշակույթը, երկրի պատմությունը մեր հանճարեղ պոետներին։ Կարճատև դա թեց հետո կվերադառնանք տաղավար, մնացեք մեզ հետ։ Ծրագրին աջակցելու համար շնորհակալություն ԴԱՎ-ի վարսահարդարման և գեղեցկության սրահին, որ գտնվում է 16-13 West Glenox Boulevard հասցեում։ Դիմահարդարման համար շնորհակալություն Ալենին։ Սերի հերոստայտողներ, շարունակում եմ հաղորդումը և այսօր իմ հյուրերը ներկայացնում են մայիսի 10-ին Լոս Անջելեսում նախատեսված բնույթով բացառիկ ասմունքի մրցույթի մասին։ Տիգրան, այ ինչ է տեղի ունենալու մայիսի 10-ին, ընդրում եմ մի քիչ մանրամասնեք։ Ճիշտ է, հիմա անդրադառնանք քիչ ծերնարգի մասին։ Նախ ասեմ, ինչպես Ալեքը ասավ, Հայաստանի կամ Շուշի մեջ եղած առաջին երկու փառատոներուն դարիքային բաժամունքներ կային։
Բայց նկատի ունենալով այստեղի դպրոցներ ու դասավորումը եւ ինչպես դպրոցներ կամ մինչեւ 6-րդ դասարան են եւ դպրոցներ մինչեւ 8-րդ, ուրեմն դասարանի բաժամունքներով եղած է։ Երեք խմբակները դլան 5-րդ, 6-րդ դասարան, 7-րդ, 8-րդ դասարանի աշակերտներ եւ 9-ը, 10-ը, 11-ը։ Ուրեմն քանի շատ միդլատիվը շաբաթօր, ուրեմն ժամը 3-ին պիտի սկսի այս փարադոն մրցույթը արևմտյան թեմի առաջնորդարանի սրահին ներս Հոնոլուլու Բողոդայի վրա Լակրասենտա քաղաքի մեջ հասցեմ վստահեմ բաստարի վրա եմ գերեվա ուրեմն 3-ին ժամը 3-ին 5 պիտի լա առաջին գարկի 5-րդ 6-րդ դասարանի ասմուն կողները հետ կպիտի սկսի 7-ին 8-ը եւ ամենավերջ 9-ը 10-ը 11-ը Ուրախ եմ ասելու, թե պիտի ունենանք քննադատող եւ արժեվորող մասնակիցած գազմ, որոնք ոչ թե միայն ասմունքը, արեկանությունը եւ ասմունքին որքանով լավ սորվիլը պիտի քննադեն, այլ նաեւ մեր երիտասարդներուն համարձակությունը, բեմի վրա ներկայացնելու կարողությունը, որբեսի ադիլա հավես հաջելի փորձառությունը երիտասարդներուն համար Եվ ինչպես ասիք նպատակը այն է որ առաջնահերթները շուշի մասնակցին սակայն մենք կնախատեսենք եւ պիտի իրագործենք բոլոր մասնակցողները պիտի ունենան հուշանվերներ ոչ կարևոր նյութական այլ լանիգա քիրք լա քրական արժեք ունեցող բամը որովհետեւ մենք կուզենք շագույտի աս մրցույթը պարադոնը քննադատ այնպես որ երեխան կիտնա այրեն քիրքը գարտալու ածսերը ավելնա ուրեմն այդ միտելա թեև երկար օր միտելա մեր փապակը միտելա խնդրանքը գոչ կնենք մեր դիտողներուն որ իրենք ներգալան իրենց բարեկամները քաչալերեն արդեն եթե ուսանողներու ծնողները ներգալան ադի մեզի համար հաջողություն է ծեր ներգայությամբ միտի քաչալերեք մեր երդասարտները Եվ ինչու՞ չէ նաև ուսուցիչները, դպրոցի գազմերը, որ իրենք ալ ավելի քաչալերված հաջորդ տարվա ավելի լավ ձևով ծրագրեն այս փառատոնը։ Եվ բոլոր նրանք, ովքեր առիթ չան ունեցել այս մրցույթին մասնակցելու, թերևս հետաքրքրությունից եւ այլ դրդված կարող են գալ մասնակցել եւ գուցե մյուս տարի էլ իրենք դառնան։ Ուրախ եմ, որ այդալսի, ուրախ եմ, որ այդալսի, հիմա ես չեմ ուզեր դպրոցներու անունները հիշել, որովհետեւ Գրնամ ստացել 10-ի ավելի մասնակիցներ կան եւ դակավին կլսենք նոր դպրոցներ անունները գերացանեն եւ գսեն պիտի մասնակցին ես նույնիսկ պիտի քաչալերեմ գոչուեմ եթե ծնողներ կան որոնց աշակերտները այդ հայկական դպրոցները չեն հաջախեր այլ եւ այլ պատճառներով եւ գուզեն իրենց զավգին այս արիթը ընծայել որ կա մասնակցի խնդրեմ եկեք որովհետեւ կարեւորը մեզի մեր երիտասարդության Սիրել դալ մեր մշակույթը ասմունքի ճամփով, բարգա, երկա, ասմունքն ալ իր շատ յուրահատուկ տեղը ունի եւ Վերջապես սա միայն ասմունքի մրցույթ չէ, սա մշակութային յուրատեսակ փառատոնն է լինելու եւ իհարկե քաջալերում ենք բոլորի մասնակցությունը, հուսով ենք շատերը կլսեն այսօր մեզ եւ ցելերի ստատոնները կցանկանային նշել, որ եթե ցանկանում եք մասնակցել, խնդրեմ հեռախոսը համար 818-279-4421 կարող եք զանգահարել եւ ավելի մանրամասների մնալ մրցույթի կամ այս ձեռնարկի մասին։ Շարունակելով զրույցը Ալեք ցանկանային հարցնել, այ ինչ է սպասվում այս մրցույթի հաղթողներին, ովքեր պիտի արդեն մասնակցեն Շուշիում կանալիք համահայկական փառատոնին, բացի փառատոնից արդյոք նախատեսվում են այլ միջոցառումներ այս աշակերտների համար։ Ուրեմն մեր նպատակներին մեկը աշակերտներին շիտանելու համար նաև որ նաև իրենց ծանոթացնենք Արցախին, նաև իրենց ծանոթացնենք Շուշին։ Նանից առաջ մի քանի օր վայելելու են Հայաստանը, Երևանը եւ տարբեր վայրերը։ Մենք ուզում ենք որ այս առիթ օգտվելով նաեւ առիթ ստեղծենք որ երիտասարդները տարբեր երկրներից այդ ծանոթանան ու այդ մտերմանան։ Ես կարող եմ ասեմ որ ամենեն հաճելի ժամերին մեկը այն էր որ Երեկոյան կլսեիք երեխաներ պիանո կնվագեին լաբյում եւ իրար հետ երգեինք, խոսեինք կամ երեկոյան նվագի կներ կամ գիշերներ միջև 2-3-ը այս սենյակ այս սենյակները հետ խոսայինք ծաղային, որտեվ իրենք ամեն հայ երեխաներն ամեն իրար վայելում էին իրենց ծանոթանալը իրենց հետ ընկերությունը։
հուսով եմ շարունակվում է նրանց կապը մինչ այսօր։ Բարեբախտաբար այս տարում արդեն Facebook ունես, արդեն շատ հեշտությամբ իրանք իրենց մեջ կապեր են ստեղծել վստահ եմ եւ իրենց մտերմություն շարունակում է։ Բացի դա մենք արդից օգտվելով իրենց տանում ենք բնակավայր Գանդասար, Տիգրանակերտ, Խազանչիցոց եկեղեցի, Ստեփանակերտ, ամեն վայրերը, որ Արցախում պիտի տեսնեն մեկ հատ հայ զավակ երեխան, նաև իրենց ճանապարհին Երևանեն բերելուց իրենց կամրի նորավանք, կամրի դիտասի վանք, ճոպանուղի իրենց կանգնացնում ենք եւ վստահ ենք, որ իրենք այդ վայրերը ամենը տեսնեն։ Նաև Երևանում այն ժամանակ անցկացնում են։ Երևանի ժամանակ էլ նաև թուրեր են կազմակերպել, որ իրենք, որ այստեղ են գնացող աշակերտները, նաև առիթ են տարբեր թուրերի մաս կազմել եւ տեսնեն վայրերը։ Իսկ այս տարի եւս Լեռնային Ղարաբաղ Արցախի Հանրապետության կառավարությունը աջակցելու է ծրագրին։ Ես շատ ուրախությամբ կարող եմ ասեմ, որ մենք որևէ հարցը, որ դիմել են Ղարաբաղի կառավարության կամ լինի նախագահային կամ լինի վարչապետի կամ լինի կրթության նախարարության, 100-ին 100%-ով ստացել ենք իրենց աջակցություն մեր բոլոր ծրագրերը իրականացնելու համար եւ սա էլ չի բացառում, նույնպես մեզի միշտ թիկունք են կանգնում, միշտ քաջալերում են, որ կարողանանք նման ծրագրեր իրականացնել։ Սիրելին, եթե կարելի է հիշեցնեմ, որ YouTube-ի վրա Շուշի Ասպարադոնեն հատվածներ կան, որ արդեն նկարված են։ Եթե ովևէ մեկը YouTube-ը այցելի եւ Շուշի Ավան Poetry Festival գրե, վստահ եմ, որ տարբեր հատվածներ պիտի տեսնեն։ Երդատուզդիկներուն ասմունք էլ իրենց կարողությունը, չես կար ձեր Ալեկ, որ ադի մենք իդեպ մենք ծստացինք հաղորդման ընթացքում մի փոքրիկ հատված այդ ֆիլմից եւ իսկապես առաջարկում ենք դիտել ամբողջական ֆիլմը։ Թող դիտեն, ծնողները թող դիտեն, Քաչալերվին, դեսեն, ես երբ դպրոցներուն հետ կխոսեի, դպրոցի ուսուցիչներուն ալ Քաչալերեցի եւ տվի հատ կայքեջի հասցեն, որովհետեւ այցելեն եւ տեսնեն, թե ինչքան հաճելի մտնոլորտ մնե։ Ես կարող եմ ասեմ, ասի երկու անցյալ տարիների ընթացքին ես այն օրերը, որ երեխաները ասմունքում են, գնում եմ, նստում եմ սրա եւ չեմ շարժվում դեղից, այնքան հաճելի է այնտեղ լինելը։ Եվ ես կարաչարգեմ, եթե որևէ մի անց լինելու է Հայաստան, լինելու Արցախում օգոստոսի առաջին շաբաթը, գա Շուշի եւ կվայելի այդ օրերը Շուշիում, որտեղ երեխաները պիտի տեսնեք ինչ հիանալի է իրենց ասմունքելն է տարբեր Երևանի Դակոտեն ալկասա։ Այո, ես համոզված եմ, որ այդ օրը արդեն դարձել է Շուշիում օրացույցում նշվում է որպես մշակութային եղեցիկ ձեռնարկ։ Կշարունակենք մեր զույցը գովազդային կարճատև դատայցատը։ Ծրագրին աջակցելու համար շնորհակալություն Դավի Վարսահարդարման եւ Գեղեցկության սրահին, որ գտնվում է 1613 West Glenox Boulevard հասցեում։ Դիմահարդարման համար շնորհակալություն Ալենին։ Այդտեղն է շարունակում եմ զրույցս Լոս Անջելեսում մայիսի 10-ին նախատեսված ասմունքի մրցույթ փառատոնի նախաձեռնող խմբի անդամների հետ։ Ալեք, դուք նշեցիք ձեռնարկի մասին, որը Շուշիում տեղի ունենում փառատոնի եւ ֆինանսական ամբողջ մասը այդ ընթացքում դուք եք հոգում, դուք եւ ձեր գործընկերները։ Խնդրեմ մի փոքր պատմեք այս մասին, թե ինչ այլ ծրագրեր եք դուք իրականացնում այնտեղ։ Ուրեմն ես մաս եմ կազմում մի խումբի, բաժնատերերն են Տիկին Հայկուշ Քեղինյան Քոհլերը, Նիկե Մերիկանյան եւ Շիլա Փափայանը։ Մենք տարբեր ծրագրեր ենք իրականացրել Արցախում, Շուշիում, ունենք մեկ հատ հոթել, ունենք շուկան, բազարը, ունենք վաղանիկը եւ տարբեր տարածքներ, որ օգտվում ենք նման ծրագրերի համար։ Իհարկե ֆինանսական մասը, այս նման մի ասմունքի փառատոնի ամենից փոքր մասն է, ավելի կարևոր է կազմը, որ կյանքի կոչվի եւ այսպես գեղեցիկ եւ պրոֆեսիոնալ աշխատանք է տանում մեր ասմունքի փառատոնի կապակցության ջուրին, իր աշխատանքը որ տանում է, եւ մենք կարողանում ենք շատ պարծանքով դիտենք, որ ժողովուրդը, մասնակիցները ինչպես են գնահատում իրենց որոշած անձերին որպես առաջին, երկրորդ, երրորդ տեղեր։ Նաև կուզեմ շնորհակալություն հայտնեմ Ամերիկա Բանկին, որ անցյալ տարի մեզի
եղան մեր սպոնսորներին մեկը եւ աշակերտների համար նվերներ բերին, որ կարողացանք աշակերտներին հանձնենք եւ հույսով ենք կարելի տանել մեր նոր իրենց արձակությունը կունենանք այդ հարցով։ Տարբեր ծրագրեր շատ կա մեր շուկայում, մենք ինչպես թույլ ենք տալի ամեն գյուղացիները իրենց նյութերը բերեն եւ վաճառեն ձրի, եւ ուզում ենք դա դառնա իրենց համար այն վայրը, որ կարողանան օգտվելով մեր այդ վայրից իրենց որևէ կերպով իրենց օգտված ունենք։ Նաեւ այս տարի անցնում ենք community farming-ի, որ դարձնելու ենք, որ մենք բաժանենք այն անձերին, որ ապրում են հարկաբաժիններում Շուշին, որ նմանան այդ առիթ, որ նաև իրենք կարողանան որոշ չափով իրենց օգտավետ լինի եւ կարողանան որոշ բույսեր իրականացնել։ Եվ այս փառատոնի մասնակիցները նաև հանգրվում են ձեր հյուրանոցում, որը դուք վերականգնել եք եւ հյուրանոցում մնում են իրենց գնալը գալը դեպի Արցախ, Շուշի, մենք ենք հովանավորում եւ շատ ուրախ եմ, որովհետեւ սա մեր փոքր կերպով մեր պարկն է, մեր ազգին, մեր Արցախին, մեր Արցախի ժողովրդին, որ իրենք ամեն տեղ ապրում են եւ պահապան են մեր ուղերը։ Դուք ձեր գործընկերների հետ միասին փաստորեն մասնակիցում եք ակտիվային Շուշայի վերականգնմանը եւ ձեզ հաջողություններ ձեր։ Նանա ջան, կարող եմ ասեմ, սա շատ փոքր ծրագիր է, բայց կարողանում ենք իրականացնել, որտեղ սերը կա, որպես սեր կա դեպի Արցախ, սեր կա դեպի Ասմունք, սեր կա դեպի Մշակույթ։ Ես հույսով եմ, որ գալիք տարիքում տարիների ընթացքում կունենանք նման ծրագրեր, ինչու՞ չէ, թատրոնի վերաբերյալ, բարի երգի, եւ կարող ենք ունենալ 6-7 շաբաթվա ընթացքներ, որ նման ծրագրեր ունենանք Արցախում, նաեւ ինչու՞ չէ Հայաստանի տարբեր մարզերում, որ իմ կարծիքով, եթե կարողանանք մենք անձեր տանենք նման ծրագրերով 6-7-8 երկրներից, Հայաստան, Արցախ, սա շատ կարեւոր աշխատանք է, պիտի ամ համոզված եմ, որ ձեր ծրագիրը նաև մեծ արձագանք է գտնելու եւ շատ հաջողվելու է նաև այստեղ Միացյալ Նահանգներում, եւ Տիգրան, ցանկայի, որ եւս մեկ անգամ անդրադառնալ մայիսի 10-ին։ Գիտեք, Ալեկ շոշափելի հաջողությունների մասին խոսեցավ, իրագործումներ, որ կմնասերտալ Շուշի եւ իրավիս տեսնել, եւ հբարձ գալ, որ ասպեսի կազմը կա, այսպես իրագործություններ ունի։ Իմ կոչս պիտի լա սկացական կիչմը եւ խիստ անհրաժեշտ կոչմն է, որովհետեւ մենք կգործընցնենք մեր լեզյով, կգործընցնենք մեր մշակույթը։ Ես կոչ պիտի ուղեմ բոլոր ծնողներուն, որ լրջորեն չսեմ, բծախնդրորեն ասեմ, մոդենան աս հարցին եւ իրենց զավակներուն ասմունքը մեկ ցերն է, կոնե այս արիթով ասմունքի մասին խոսենք։ Ասմունքելը գնմանի, ասմունքողը ինձ համար գնմանի երաշտական գործիք ու նվակողի չափ, երբ տեղը կգտնվի խնջույքի խրախ ճանկիմը, ինչքան որ թաշնամուր նվակողին հաճուկ կանես, քեղեցիկ ասմունքողը նա իր դեղ ունի, եւ մենք պետք է բավանենք ասի։ Մենք այսօր թշպախտապար քիրքեր կան, ասմունքներ կան, որ այդ քիրքերու թերթերու մեջ մնացած է, չեմ գիտեր ինչ պետք ենենք, որ մեր ժողովուրդը արթնա աս ահրելի իրավիճակին արչև, եւ ասենք կփավե, կգործենք օրենսուն։ Եթե այսօր հաջողության դատումով շատեր գսեն հայերենը ինչի պետք է հաջողության, բայց այսօր քիդական ուսումնասիրություններ կան, ոչ թե հայկական քիդնականներու գոմի, փաստված է բազմալեզու քիդնալը, բազմալեզվանի ըլլալը հաջողության մեծ բանալի մն է, այսինքն մդային ատմարզանքը, որ ունենաս լեզու քիտնալով, հաջողության դարբեր դրներ կբանա, եւ աս բարակային ավելի ինչով հբարտկելաս, եթե քու լեզվիդ կդիրապետես, քո ինքնությանը հավատարիմ կմնաս, ադե արմատներ ու մշակույթդ կբաբանես, եւ թյուրին է ադիենելը, խնդրեմ ժողովուրդ, անդրադառնանք աս կարեւորության, արդեն սկսած ենք կորսնցնել, չենք կնար 100 ռամյակ կուկագորեգեք ուխտենք կոնե սկացագամը սիվիդլայը մսելիքս, ուխտենք մեր նահատակներու անվան այս արդի, որ պծախնդիրը լակ մեր լեզվինք, իչ մտունը ավելի պծախնդրորեն հետևինք։ Ես իմ հայրենս կբարդիմ ծնողքիս, մենք Դամասկոս չենք ունեցած դպրոց հայկական, մինչև երրորդ դասարան առաձեմ հայրեն, ինչ որ գիտեմ ծնողքից կբարդիմ, այսօր բախտավոր եմ, որ 92 տարեկան մայրս տան մեջ կսրպակրե իմ հայրենս, իմ զավակներուս հայրենը, եւ
փախտավորությունը ադ ունենալես։ Եթե ադոն կորցնցնենք, մենք ալ հոգ չի տանենք մեր լեզվին, նանե մենք կորձ ունենք ներիք, պետք է ասի հաջողցնենք, իքին ամեն ինչի լեզուն պահպանենք, առանց լեզվի ազգքոյություն չի գրնար ունենալ։ Իսկապես խոսքեր չկան, ես ուղղակի հաջողություն եմ մաղթում ձեր նախաձեռնությանը եւ կարծում եմ կարձագանքեն ծնողները եւ հենց այս երիտասարդ մանուկներից պատանից է սկսվում այդ ինքնությանը, հավատարմությունը, մշակույթին հավատարիմ լինելը։ Ցանկանում եմ ձեզ եւս մեկ անգամ հաջողություն, կարծում եմ շատ-շատերի հետ միասին մայիսի 10-ին կտոնենք այս գեղեցիկ փառատոնը։ Շնորհակալություն եւս մեկ անգամ, սիրելի հեռուստաեթերներ, Ասպարես հաղորդաշարը հետեւելու է այս բացառիկ ասմունքի փառատոն մրցույթին եւ մենք ձեզ մեր հաղորդումների ընթացքում պարբերաբար կներկայացնենք հատվածներ այդ փառատոնից, սակայն առաջարկում ենք մայիսի 10-ին միասին ներկա գտնվել այս գեղեցիկ ձեռնարկին եւ եւս մեկ անգամ հիշեցնեմ, եթե ցանկանաք մանրամասներ, խնդրեմ զանգահարեք 818-27-9-44-21 հեռախոսահամարով։ Այսքան ավարտում եմ հաղորդումը եւ ձեզ մաղթում հաճելի երեկո։ Ծրագրին աջակցելու համար շնորհակալություն Դավի Վարսահարդարման եւ Գեղեցկության սրահին, որ գտնվում է 16-13 West Glenox Boulevard-ի հասցեում։ Դիմահարդարման համար շնորհակալություն Ալենին։